Վերջապես բետոն բացել է կոկոսը դժվարությամբ և եկեք փորձենք։ Muy bueno. ¿Quieres tomar? Está bien frío y... Շատ համով է, սառը սառնարանի մեջ էր։ Muy bueno. Al rato lo cortas, ¿no? Con algo. Շատ համով է, սառնարանից եմ հանել, կտրեց։ Շատ լավն է։ Ես էլի կառնեմ։ Իրա մեջ իրա բանը կա, միսը կա, տենց կկտրենք ու իրիկունը։ Հիմա զբաղված է, բետոն նորից բարձրանում է, եկավ հաց կերանք բան։ Հիմա նորից բարձրանում է, որ գործանի, դե քրես մի քիչ օգնել է, տենց ինչ-որ շինանյութ բան է բարձրացրել, որ իրան շատ ծանրություն չլինի։ Հիմա մենք գնում է անի, ուզում է այսօր պրծնի պատերը։ Տեսնենք։ ¿Quieres más? Էս սենց հանելու ենք։ Շատ համով է։ Ողջույն բոլորին։ Ես նորից քայլում եմ։ Քայլում եմ եղունգներիս, դե իհարկե։ Ինչ անուշ հոտ, այսօր ծաղկի, ծառի ծաղկի հոտ է։ Okay։ Գնում եմ եղունգների։ Տեսնենք ինչ եմ անելու։ Ասում եմ, որ բաց դուռ ա լինում ու նայում եմ ներսը հատվածը։ Տենց։ Տենց հասնում ենք։ Hola։ Hola։ Եկել եմ տերեի մոտ, բանա, թուղթը հանում, էս ալյումինի, որ ակրի հետո լիցքը մաքրի, ասում եմ, լիցք չկա։ ¿Qué pensaste? ¿Qué te dije que Trae uñas todavía. ¿Cómo te las quitaste a mordidas? Կծելով ես անել։ No, compré el acrílico para quitármelas. Ah, qué bueno para cuando así, Sí. ¿verdad? Te las quitas. Ah, es que ¿Y ya te cortaste? No. Վերջացրեցինք։ Հեսա նայեք, այս անգամ ֆրենչ եմ արել։ ¿Tu marido está trabajando? Sí. A ver. Se puso bien. Ես տանն եմ։ Սենց ֆրենչ արեցի վերջապես։ Ահագին վախտեր ուզում էի, հետո ասում էի, չէ, այս անգամ ուրիշ բան անեմ, հետո ֆրենչ կանեմ, ֆրենչը կա ու կա։ Աս դե լավ, դե էսի մի հատ արանքից հանեմ, ասեմ, որ ֆրենչ էլ եմ արել, սենց։ Տենց, տենց հիմա վсё, վերջապես ազատ եմ ես մի 15 օր։ Եվ մի 15 օրից կգնամ բան կանեմ։ Նոր եկա փոխվեցի, դրա համար դեռ չեմ հավաքել։ Եվ մի հատ կիսատ սուրճ ունեի, խմեցի, հեսա մի հատ շունչ քաշեմ ու անցնեմ գործերով։ Ուզում եմ այսօր դասավորեմ դարակս, ձմեռվա շորերը հանեմ, որ այդպես էլ չհագա, քանի որ շատ շոգ էր, տաք շորեր, շատ տաք շորեր են, որ սենց էլ ցուրտ չի անում ժողովուրդ, զգացել եք, որ ինչ-որ կլիմայական այս փոփոխությունները, որ առաջի տարին եկանք, 7 տարի առաջ, այնքան ցուրտ էր այդ ձմեռը, թե ես էի օդս փոխել, թե չգիտեմ ինչ, բայց ես ստրես էի տանում այն մտքից, որ այդքան ցուրտ է ու կեսարից տանն էինք դե, ու ես տաք շոր չէի բերել ու այդ պետոյի շորերով եմ յոլա գնացել վերխը, բան, դե շալվար հագնում է, շալվար տենց։ Բայց տենց թևով շոր չէի բերել հետս ու պետոյի տենց ժակետը կամ չգիտեմ ինչ-որ սվիտեր, որ վրեն փոքրացել է, բան, տենց այդ առաջի տարին դրանով էի յոլա գնում։ Տենց, բայց այս տարի ընդհանրապես ցուրտ չի արել, вообще։ Մի տարի կար, որ այնքան էի սառել, լացս գալիս էր այդ սառնությունից, այստեղ մեր տանը, որ նենց էի սառել, չէի կարող մատերս շարժեմ, գործեմ, ոտերս փետացած էին, որ սենց այդ սառը վիճակից ու չէի կարողանում բան անեմ, շարժեմ ու գնացի իմ համար սենց տաք, տենց բացինկեք արա, կապույտ բացինկեքս։ Այդ մի տարին ա եղել, որ ես հագել եմ, դրանից հետո էլ չեմ հագել։ Այնտեղ գցած այդ կոշիկները, բացինկաները։ Դրանից հետո տենց տաքացավ։ Այս տարի ընդհանրապես եմ, որ սենց вообще կարող այնտեղ մի երկու օր սենց այնքան, որ սենց շատ աննշան ցուրտ ա եղել, բայց որ ասեմ տենց ցուրտ-ցուրտ չի եղել։ Տաք շորեր հանեցի, տենց դրեցի այնտեղ բանից, ռյուկզակի մեջից ու չհագա տենց էլ։ Լավ, ժողովուրդ, ես մի հատ սենց շունչ քաշեմ, հետո գնամ դասավորեմ, ժամը 12:40-ն ա, 10-ին գնացել եմ, 2 ժամ երևի։ Հա, մոտ 2 ժամ, 2 ժամ սարքել ա եղունգներս։ Էդ էլ որ ես հանել էի ակրիլ, ասում էի, լավ ա որ հանել ես, ես այդքան չեմ չարչարվի։ Տենց, օքեյ։ Այսքանը գնացի։ Ողջույն բոլորին։ Երեկ մատնահարդարման վայրից գալիս է, ես փունջը ճամփից եմ հավաքել, ես մեկը թռում էլ ա, բայց նենց էս վարդագույնը նենց անուշ հոտ ունի ու նման ա, գիտեք ինչի, մի քիչ մանուշակի հոտի։ Չէ, մանուշակի հոտ չի, չգիտեմ, ինչ-որ մի հատ ծանոթ ծաղկի հոտ ա նման։ Էս վարդագույն այնքան անուշ հոտ ունի, ես մեկ այդքան էլ չէ, բայց սա ջուրի փոխեմ, էս էլ եմ վերցրել, սիրուն դե ծառա, ծառեր, էսի տենց վերցրել։ Սա էլ ա տենց փշոտ ծառա, էսի իրա ծաղիկները շատ սիրուն են։ Տենց։ Այ, ինչ շոգ ա ժողովուրդ, ուրեմն մենք գնացել ենք Աուրերա և մի քանի գնում ենք արել։ Օքեյ։ Ծանր ա, բայց մի քանի բան ա։ Բետոն գնաց ստեղ խանութ մոտակա Խաչմերուկի վրա, որ ձու առնի, այստեղ մեր կողքի խանութում չկար։ Okay, այստեղ ունենք հատապտուղներ։ Այս շաբաթ կիրակի չգնացինք, չկարողացանք գնանք Ավրորա, դրա համար ինչ որ պակաս էր, գնացինք, որ առնենք այսօր։ Ուրեմն այստեղ ունենք հատապտուղներ, այստեղ ունենք բանան, բանան, 4 հատ բանան, և այստեղ սենց ֆլան եմ վերցրել, ինքը սենց, ասել են ոնց է կոչվում, տենց Եվրոպայում, ոնց են ասում, բայց ինքը սենց դնդողանման քաղցր շաքարավազով բան, քաղցրավենիք է, այստեղ ունենք, հա, այստեղ հանեմ, կանաչ սոխ, այստեղ ունենք կաթ, կովի կաթ, այստեղ ունենք երկու հատ մակարոնեղեն, մեկը սենց էս տեսակի, մեկը սենց վերնիշել։ Այստեղ ունենք շամպուն, որ շամպունս փոխում եմ, քանի որ այս մի հատ շամպունը ահա որ մազերս թեփոտացնում է, ահա որ, չգիտեմ։ Այստեղ ունենք ալյուր երկու հատ, կոտալյուր, երկու հատ սենց այս դարչինով թխածկաբլիթներ և պաղպաղակ։ Վերջ։ Այսքանը։ Այսքանին տվել ենք, մոտս է չեկը։ Okay։ 100, չէ, 392 պեսո։ Տենց։ Okay։ Վերջ, էս էսի դնեմ սառնարան, դասավորեմ։ Եվ ինչ ունեմ անելու այսօր։ Այսօր ուզում եմ դպրոցը, որ սովորում եմ, Աստվածաշնչյան դասը լսեմ։ Անցած շաբաթվա դասը չեմ լսել։ Տնայիններ ունենք անելու, բան, շատ հետաքրքիր է անցնում։ Okay, այսքանը, գնացի։ Մեզ տամալ են նվիրել, ուրեմն էսի մեր հարևանուհին ա սարքել, Դոնյա Տինան, հիշում եք, որ գալիս էր ինձ սրսկում էր, ինքն ա սարքել, դե քորոնց է սա տվել ու, բանը, իրանք էլ մեզ են տվել երկու հատ, դե կես, diferente, սա բացեմ, բետոինը էսի salsa roja, ահա, կարմիր սոուսով, ¿qué trae adentro? Carne. Carne de puerco, խոզի միս ա։ Սա իմը տեսնեմ։ Ահա, ուրեմն իմն էլ ա նույնը, խոզի միս ա, կարմիր սոուսով, և Բետոն իրա համար սոուս ա լցրել, ես թթվասար եմ լցնելու։ Տամալը, ուրեմն, էսի խմորը եգիպտացորենից պատրաստված խմորը, որով պատրաստում են եգիպտացորենի տորտիյան, և իրա մեջ լցոնում են, ինչ ուզում են, տարբեր, սենց կա մսային, նաև կա քաղցր, որ տարբեր քաղցր համեր են տալի, ու նաև կա, որ, նու, քաղցրը, խմորին են քաղցր համ տալի, ավելի շատ։ Ինչ որ մեջին կարող լինի պնդուկ, չամիչ և այլն, ընկույզ, բայց էս բաները, աղին, հա, տենց կծուն, իրանք մեջը լցոնում են։ Մենք էս պատերը վերջացրել ա Բետոն արդեն։ Նայեք, սենց լրիվ արված ա։ Ու հիմա էստեղ գետինն ա քանդում, քանի որ սենց անհարթ ա, նայեք, սենց անհարթ ա։ Ու սենց քանդում ա անհարթությունները, իրա տակից սենց բան կա։ Սենց, սենց ծածկ ա եղել, սենց մազութի նման ծածկ ա եղել, որ անձրևներից չթրջվի, բայց դե ժամանակի ընթացքում ինքը բան ա, con cuidado, ժամանակի ընթացքում ինքը սենց ոնց որ, չգիտեմ, ծածկվել է հողով, բան, տենց։ Todo vas a hacer así con la mano. Sí. Mucho, ¿no? Sí. ¿Y no hay un algo especial para que te ayude más rápido, eléctrico, algo? Sí, pero Դուրս է գալիս մեծ մասը, սենց մեծ կտորներով դուրս է գալիս, պոկվում է, նայեք, սենց ոնց որ քանդվում է։ Sí. Հա, ու տակին շատ հարթ հատակ է։ Հա? La llúrica. Ջուրիկը։ Ջուրիկը դա։ ¿Eh? Ջուրիկը։ Mira, de la que se queda ahí. Տակից ինքը բան է, սենց այդ շերտը որ հանում է, հարթ հատակ է։ Դրա համար էս պետք է հանի, որ կարողանա այստեղ հատակը սարքել, էլի։ Ese sale bien, mira, se sale bien este. ¿No? ¿Eh? Este sale bien, mira, como con pedazos. Sí. Այսքանը պետք է լրիվ սաղ հանի։ Ahora está bien caliente en calor, en el sol. Es que este chapopote se calienta. Ու մեր խոհանոցում շատ շոգ ա լինում, այն որ արև չի մտնում, բայց այնքան շոգ ա լինում, սենց որ օդ չի լինում շնչելու, հենց սրա պատճառով ա նայեք, սենց ոնց որ մազութ ա, սենց ինքը, որ անձրևներից պաշտպանի։ Այս ներքևի հարկը Como el que le echan en las carreteras. Ահա, բան այդ, որ ճանապարհներին լցնում են այդ ասֆալտին, այդ կպչող այդ բանն ա, մազութն ա։ Ու այս սենյակը, ներքևի մեր խոհանոցը, ինքը շատ հին սենյակ ա, շատ, շատ։ Բետան ուզում ա մի քիչ բան անի, այստեղ քանդի, հետո գնանք մի քիչ ման գալու։ Տենց ու բանը մաքուր շնչենք։ Mira, sale bien. Մեծ կտորներով դուրս ա գալի։ Լավ ա։ Հա, ու ուրեմն մի բան էի ուզում պատմեի, որ այս մեր սենյակը, եթե հիշում եք, ամենասկզբից ովքեր որ մեր հետ էին, մենակ խոհանոցի տարածքն էր մերը, ու էլ չունեինք, էլ, այսինքն կողքի զուգարան բաղնիքը, միջանցքը լրիվ բետոն ա սարքել, ընդամենը էդ մի սենյակն էր, ու այն մնացածը բետոն ա ինքը իրանով սարքել։ Այդ սենյակը Բետոյի մորքուրինն ա եղել, մորա։ No, era, esa cocina era de la hermana de tu papá o de tu mamá? De tu Sí, papá. de mi papá, sí. Papá? Sí. Ա, իր հորաքրոջն ա եղել և այդ հորաքույրը չի ամուսնացել ու այս հատվածը թողել ա մեզ, Բետոյի անունով ա թողել, իսկ այնտեղ, որտեղ մեծ տեքրս ա ապրում, իր անունով ա թողել, տենց։ Ու դրա համար ոնց որ այս տարածքը մեզ բաժին հասել, որ մենք տունը սարքենք այստեղ, այդ մի սենյակի վրա, իսկ տեքրս էլ այդ իր տարածքը ունի։ Հա։ Այնպես որ տենց պատմություն։ Իրականում այս տարածքը Բետոյի հայրական տունն ա ու իրանց այդ շատ հին տարածք ա, էլի շատ-շատ հին տարածք ա, ու սենց պատմություն ուն, պատմություններ են պատմում հետաքրքիր, այնքան հետաքրքիր, որ եկա, նոր եկել էի, սկսում էին, ինձ պատմում էին, կամ որ հավաքվում էինք ընտանիքով, պատմում էին, էլի տարբեր բաներ էին պատմում, ու շատ հետաքրքիր։ Հենց որ ընթացքում հիշեմ, գուցե պատմեմ, ինչ-որ հետաքրքիր ինչ-որ մի բան որ լինի, պատմեմ, հիշեմ, հենց մտքովս անցնի, կպատմեմ։ Ասել։ Ասել։ ¿Qué pasó? Հենց հեռախոսը միացրեցի, դադարեց մլավելը։ ¿Qué? Հա։ Գալիս է սենց նստում ա ու խնդրում։ Ինչ ես ուզում։ Որ ես գնամ իրան սիրեմ, դե իհարկե, ինքը ուտի կամ էլ պառկի, ես իրան սիրեմ։ Ու մտնում է անցքը։ Հա։ Ահա, սա էլ։ Ահա։ Всё։ Հա։ Այս էլ հաջորդը։ Դու ինչ։ Կեր։ Հա, ասել։ Յանի դու ինձ չպետք ա սիրեիր։ Հա։ Արի։ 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 Դրդռիկ։ Դե գնա, կորի, գնալ։ Չկրիկս։ Լրիվ դարձել ես մխրոտիկ, Սալմո։ Այս փոշիների մեջ։ Լրիվ մխրոտիկ ես դարձել։ Ուտում ես քո մրուտը։ Այս է մի քիչ անցնի, և մենք իրենք կլողացնենք։ Թե ոնց, չգիտեմ։ Թե ոնց, չգիտեմ։ Ինքը չի սիրում լողանալ։ Սիրում է ջրի հետ խաղալ, բայց չի սիրում լողանալ։ Չէ, Սալմո։ Ուտում մռութը կեղտոտ։ Ողջույն բոլորին, ես այստեղ պատվիրել եմ ռոլ, AC, ուրեմն shake roll, AC California Nevado, ինքը տենց հակառակ ուղղությամբ է սարքած, որ Ֆիլադելֆիա պանիրի վրեն է, Nevado նշանակում է ձյուն, ձնած, սենց։ Այստեղ էլ ունենք բամբու ռամեն։ Էսի առաջ անգամ եմ ուտելու, տեսքից ախորժելի էր և վերցրել եմ։ Բետոն տենց չի ուտում, ինքը չի սիրում, բայց սոված էլ չի, հաց կերած ա եկել աշխատանքից, այնտեղ իրանք ուտում են տենց գործի տեղը, բայց մի քանի հատ ասեց, բան կանեմ։ Կփորձեմ, բայց չգիտեմ հիմա ինչ անեմ, տանեմ վերև, ինչ այնտեղ հողու, ավազասաղ, քարա, ոնց անեմ, տեսնենք։ Ուրեմն, այս ռոլերին ծանոթ եմ ես, իմ ամենասիրելիներն են երևի, և այստեղ փորձենք սա։ Չինչ։ Էլի ոչինչ։ քիչ ալ անալի է։ Շամպինյոն էլ կա։ Էլի, որ ասեմ, ինչ-որ սենց մեծ ոչինչ։ Կարելի էր սրիրաչա սոուս առնել, որ վրեն լցնենք։ Եվ ուտենք, և ես անցնեմ իմ ռոլերին։ Ես փոքր ամանով աղ չունեմ, սենց եմ։ Քանի որ այստեղ սա խոնավանում ա, փչանում ա, դրա համար։ Վերջ, գնացինք ուտելու։ Բոլորին բարի ախորժակ եմ ցանկանում, ովքեր իմ հետ ուտում են, Էլիզաբեթն էլ եկավ, ինձ կմասնակցի։ Եվ կհանդիպենք մյուս հատվածում։ Okay, մենք դուրս էինք եկել Աուրորա խանութ և ուզում եմ ձեզ ներկայացնեմ մեր գնումները։ Այստեղ ունենք համեմ, այստեղ ունենք պաստա, այստեղ ունենք մի կտոր, ինչ էր, կես պապայա, այս յոգուրտներից ունենք Յակուլտ, այստեղ ունենք այս քաղցրավենիքից ֆլան, այստեղ է լեզվով մանգո, այս տեսակ և մանգո, այս մի տեսակ մանգո։ Եվ բանան, այստեղ ունենք խնձոր, մածուն, ծեծ, այ, Սալմո, ինքոմ, նո, Սալմո, ինքոմ գնա։ Այստեղ ունենք անանաս, ասում ես մեջ չմտնես, այստեղ սենց բան ունենք, փիսաների թացկեր եմ գնել, Ոչ մտնես տոպրակի մեջ։ Այստեղ կոֆես եմ գնել և էլի մի հատ կոկոս ենք գնել։ Մենենք։ Շատ լավն էր, շատ համով էր։ Okay, այսքանն էր մեր գնումները։ Շուկա չենք գնա, այսքանով այս շաբաթ կբավարարվենք, մինչև մյուս շաբաթ։ Ամեն ինչ ունենք, մնացած բանջարեղենից ամեն ինչ ունենք։ That's why. Okay, գնացին։ Կիրակի է ու մենք այսօր եկեղեցի չենք գնացել, Բետոն ուզում էր հանգստանալ, մի քիչ երկար քներ ու մամայիս հետ էի խոսում, մեկ էլ մեր հարևանուհին գրեց, այդ որ գալիս է ինձ սրսկում է, հա, Տոնյատինան, ու ինքը ինձ մի անգամ խոստացել էր, որ մալտիադաս է սարքելու, չոկոմիլք բան, ու հիմա բերել է, նայեք, մի լիտր ելակի մալտիադաս է բերել, նենց համով է, նենց լավն է։ Շատ լավն է։ Ինձ ահավոր վատ է սովորացնում, չէ, որ ես փորձեցի, էլ շուկայում խմածս դուրս չի գալու։ Okay, ժողովուրդ, էսի խմենք, դեռ չենք նախաճաշել, բայց էսի պետք է շուտ խմել, թե չէ կփչանա, սառնարան դնել էլ անիմաստ է, քանի որ համով լրիվ բան անում, անցնում է։ So, what else? Նայեք, այստեղ Բետոն ոնց է սարքել, այս կտուրը, որ անձրև որ գա, բան չլինի, էլի, սենց, չթրջվի այստեղ, դրս, չլցվի, այս լրիվ Չուլ ա դառել, վեվե գիտեմ էլո, էս է։ Պլաստիկո, գիտալո ջան։ Պետք է ասեմ հանի արդեն էսի։ Արդեն դուռն էլ ընկնում է այս բանի արանքը, սենց ծածկում ա, ոչ։ Այստեղ բետոն բան ա սարքում։ Աշճաններ ա սարքում, ինչ որ բան անեն։ Son para las escaleras, que որ մենք բարձրանանք բալկոն։ Այ, վերև։ Ես բարձրանամ։ Այս կողմով չնայեք, այդտեղ սենց բարձր է շատ օդում։ Տենց, այստեղ էլ ա սարքելու։ Այստեղ էլ ա բան, սենց կտուր սարքելու, այս պատուհանի վերևը, մեկ էլ այ այս դռան վերևն ա սենց սարքելու, այս նույն ձևի, որ անձրև, այստեղ որ սկսում ա անձրևները, վсё, վերջ չկա այդ փոթորիկներից, այդ պտտահողմերից, հեռու ենք ծովից, օվկիանոսից, բայց այդ քամին այստեղ էլ ա բերում։ Տենց։ Okay, այստեղ մի տեղ նստել եմ։ Ու ուզում եմ ասեմ, որ ինձ կներեք, քանի որ ես ուշ-ուշ եմ վլոգներ դնում, քանի որ չեմ հասցնում։ Այս դպրոցին, որ մասնակցում եմ, այդ բան, Աստվածաշնչյան, անդադ այդտեղ պետք է տեսանյութեր նայեմ, վիդեոներ օնլայն է դե իհարկե, ու տնային աշխատանքներ, պլյուս այն մնացած ամեն ինչը, որ անում եմ, դրա համար հոգնած եմ լինում ու այս ամիս մի քիչ տենց իմ համար հանգիստ էլ էր, որ մի քիչ հանգստանամ, սենց թեթև լինի, շատ սենց չհոգնեմ, բայց էլի հոգնում եմ։ Մեկ խոսքով դա է պատճառը։ Մազերս արդեն լվալու եմ։ Մուս եմ քսել ու դե գիտեք, որ մուս ենք քսում, արդեն հաջորդ պահին կեղտոտ ա երևում։ Տենց գորդիտան շոքում ա, պահկվել ա թոռների տակ։ Տնտիս տա բայց դու գորդիտո։ Տնտիս տա բայց դու ցիկիտո։ Հա, հա, նո ջուրես։ Շատ էմոցիոնալ ա մեր գորդիտոն, շատ, շատ էմոցիոնալ ա։ Հա, գորդիտո։ Sí, ու chiquito, ու chiquito։ Muy lindo, muy lindo que tienes aquí. Muy lindo. Ժպտում ես, ասա ժպտում եմ բոլորին։ Ժպտում եմ բոլորին, սիրուն ես։ Está riendo? ¿Cómo está riendo, gordito? ¿Sí? ¿Cómo está riendo? ¿Cómo está riendo, chiquito? Դե ասա բոլորին ամենալավն ենք ցանկանում, Աստված թող օրհնի բոլորին, կհանդիպենք մյուս վլոգում։ Ասա։ Ասա։ Չէ, gordito. Muy lindo, muy lindo, muy lindo, muy lindo.